Հարգելի հանձնաժողով, սույն թվականի մայիսի 17-ին հանձնաժողով է դիմել Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը, խնդրելով մինչև 2019 թվականի ավարտը երկարաձգել հանձնաժողովի 2018 թվականի 456-ն որոշմամբ սահմանված օրինակելի ձևին համապատասխան օրենքով գնման երաշխիք ունեցող մինչև 30 մեգավատ տարակայված հզորացում կայանում էլեկտրական էներգիա արտադրության լիցենզիա ունեցող անձանց հետ կնքված էլեկտրական էներգիայի առողջարկի պայմանագրերի վերակնքման ժամկետը, որը համանվաց էր մինչև սույն թվականի հունիսի 1-ը։ Ընկերությունը նշված խնդրանք հիմնավորել այն հանգամանքով, որ վերանշյալ պայմանագրի օրինակել ձևին համապատասխան դրահավելվածներում մի շարք տվյալների լրացումը օբյեկտիվորեն հնարավոր չի եղել ապահովել, ուստի ընկերությունը այդ պատճառով չի հասցրել ծանված ժամկետում ապահովել պայմանագրի վերականգնումը։ Հաշվի առնելով նշվածը, ձեր քննարկման ներկայացված որոշման նախագծով առաջարկում է փոփոխություն կատարել հանձնաժողովի վերանշված որոշման մեջ պայմանագրերի վերականգնման ժամկետը համանելով մինչև 2020 թվականի հունվարի 1-ը։ Ընկերությունում իրականացվել է մոնիթորինգ, որի արդյունքում պարզվել է, որ որոշ դեպքերում չեն պահպանվել բնական գազի մատակարման և օգտագործման կանոնների մի շարք կետեր, ինչպես նաև ընկերության բնական գազի բաշխման լիցենզիայի պայմանների 20-րդ կետի պահանջները։ Մասնավորապես, որոշ դեպքերում ընկերության կողմից ներկայացված նոր միացման գործընթացի վերաբերյալ տեղեկացության մեջ չի ներառվել գազասպառման համակարգը գազամատակարման ցանցին միացման վերաբերյալ տեղեկատվությունը։ Դիմող անձանց գազամատակարման ցանցին միացման պայմանագիր կամ տեխնիկական պայման գազամատակարման պայմանագիր կնքելու առաջարկություն ներկայացվել է հեռախոսային կապի միջոցով։ Նոր գազասպառման համակարգը գազամատակարման ցանցին միացման նպատակով դիմող անձանցից կանձվել է միացման պայմանագրում ամրագրված վճարի 100%-ը։ Գազիֆիկացված բնակավայրերում դիմող անձի նոր գազասպառման համակարգը գազամատակարման ցանցի միացում իրականացվել է տեխնիկական պայմանների տրամադրմամբ։ Ընկերության պաշտոնական կայքում գազամատակարման ցանցին զլայման ուղղված նախարշիվները հրապարակվել են մասնակից։ 9 դեպքում չեն պահպանվել գազամատակարման ցանցին միացման կանոններով սահմանված ժամկետները եւ 2 դեպքում դիմող անձանց հետ կնքվել են միացման պայմանագրեր, որոնք չեն համապատասխանել կանոնների առաջին հավելվածով սահմանված օրինակելի ձևին։ Հաշվի առնելով նշվածը, հանձնաժողովը սույն թվականի մայիսի 6-ից Գազպրոմ Արմենիա փակ բաժնետիրական ընկերության նկատմամբ հարուցել է վարչական վարույթ վերնշված կետերի խախտման փաստի ուսումնասիրության նպատակով։ Վարույթի շրջանակում ընկերության ներկայացրած պարզաբանումները ուսումնասիրվել են, քննարկվել են ընկերության հետ։ Հաշվի առնելով, որ հարուցված վարչական վարույթի շրջանակում փաստվել է, որ Գազպրոմ Արմենիա Փակ բաժնետիրական ընկերությունը խախտել է վերնշված կետերը, ինչը ուղղակիորեն հանգեցրել է մի խումբ սպառողների իրավունքների խախտմանը եւ խոչընդոտել է կարգավորող մարմնի կարգավորման գործառույթների պատշաճ իրականացմանը, հանձնաժողովը մշակել է համապատասխան որոշման նախագիծ, որով առաջարկում է ընկերությանը ենթարկել տուգանքի 10 միլիոն դրամի չափով։